Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան պարոն Ռիկ Նիլսին։ Շնորհակալություն պարոն Նիլսին հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես մի քանի ամիս է Հայաստանում եք եւ որոշակի կարծիք ունել, որ մեր ձեզ համար հիմնական բացահայտումը։ Նախ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք եւ այս հնարավորությունն է տրվել։ Ինձ համար հաճելի է լինել Հայաստանի հարավում, քաղաքներում, գյուղերում եւ հանդիպել այն ծրագրերի ղեկավարների հետ, ովքեր աշխատում են դեսպանության հետ։ Ինձ համար անչափ ողջունելի բացահայտումներից մեկը Հայաստանում գտնվելու իմ 5 ամիսների ընթացքում այն է, որ քաղաքացիական հասարակությունը բավականին ակտիվ ներգրավված է կյանքի բոլոր օղակներում։ Լինելով համայնքներում ուրախությամբ նկատում եմ, որ կա ակտիվ մասնակցություն, կան աշխատանքներ, որոնք ուղղված են կանանձների մեծացմանը, հաշմանդամությանը վերաբերող հարցերն են ուշադրության կենտրոնում գտնվում։ Ինձ համար բացահայտումները այն Հայաստանի գյուղական շրջանների առջև ծառացած խնդիրները, եւ այդ տնտեսական մարտահրավերների դժվարությունների արդյունքում շատ երիտասարդ հայեր փորձում են աշխատանք գտնել Ռուսաստանի Դաշնությունում։ Որպես դեսպան ինձ համար առաջնային թողություններից մեկն այն է, որ դեսպանությունը կարողանա աշխատել գյուղերի զարգացման ուղղությամբ, որպեսզի ստեղծվեն աշխատատեղեր, լինի առևտուր, լինեն ներդրումներ։ Կան արդեն հստակ ինչ-որ նախանշված պլաններ, ծրագրեր այդ ուղղությամբ, թե ուղղակի դեռևս հետազոտման փուլում է այդ ամեն ինչը, որպեսզի առաջիկայում այդ ծրագրերը վերածվեն։ It's both. We have some specific problems. Արդեն իսկ կան ընթացքի մեջ գտնվող ծրագրեր, եւ միաժամանակ ուսումնասիրում հետազոտում ենք նոր գաղափարներ։ Ներկայումս գյուղական туриզմի զարգացման ծրագրեր կան, եւ ես մեծ հույսեր ունեմ այդ նախաձեռնության հետ կապված։ Այս նախաձեռնության շրջանակում մենք աշխատում ենք Սմիթսոնիայի հաստատության հետ, թերևս գիտեք, որ դա թանգարանների ոլորտում աշխատող հայտնի ընկերություն է Միացյալ Նահանգներում։ Այդ կառույցը աշխատում է կառավարության, դեսպանատան, տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Ծրագրի նպատակն այն է, որ երբ զբոսաշրջիկները ժամանում են Հայաստան, ոչ թե Երևանից դուրս գան եւ նույն օրը վերադառնան, այլ մեկնեն տարբեր բնակավայրեր, որոնց ժամանակ անցկացնեն եւ նոր միայն վերադառնան։ Դուք հիմա Սյունիքի մարզում եք գտնվում եւ գիտեմ, որ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում Հայաստանի հարավում, կխնդրեմ, որպեսզի մի փոքր ներկայացնեք ընթացիկ ծրագրերի մասին։ We have a broad portfolio. Մեր աշխատանքները լայն ուղություններով են ընթանում։ Հիմա մենք այս հարցազրույցն ենք անցկացնում եւ գտնվում ենք Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամում։ Այստեղ Հայաստանի հարավում մեր ուղություններից մեկը եղել է կանանց աջակցելը, նրանց հրախուսելը, որպեսզի քաղաքական եւ բիզնեսի ոլորտում ներգրավեն, եւ մենք շարունակում ենք այդ ուղությամբ աշխատել։ Ես շատ տպավորված եմ այն արդյունքներով, որ այստեղ արդեն իսկ գրանցվել են կանանց մոտ տարբեր ոլորտներում։ Մենք մարդասիրական ուղղվածության ծրագրեր ունենք, որոնք իրականացվում են այս հատվածում՝ առողջապահությանը, կրթությանը վերաբերող։ Ես գնալու եմ եւ տեղում ցանոթանալու եմ մի ծրագրի, որը կարևորում եմ եւ հպարտանում եմ, որ Միացյալ Նահանգները ներգրաված են այդ աշխատանքներում։ Դա Հայաստանի այս հատվածում ականասերծման աշխատանքներն են։ Շնորհակալություն, պարոն դեսպան, պետք է խնդրեմ մի փոքր հայաստանյան իրադարձությունների մասին խոսեք։ Վերջին շրջանում էլեկտրաէներգիայի դեմ թանկացման ակցիաներ կազմակերպեցին, որոնց իրադարձություններ տեղի ունեցան։ Ինչպես է գնահատում ոստիկանության եւ ցուցարարների գործողությունները առասել։ I was very impressed to see a cross section. Տպավորիչ էր տեսնել, որ հասարակության այդպիսի լայն զանգվածներ Երևանում եւ Հայաստանի այլ վայրերից հանրահավաքների ազատության իրենց իրավունքն էին իրացնում եւ իրենց ձայնն էին բարձրացրել մի հարցի շուրջ, որը մտահոգում էր։ Իրինա, դու գիտեք, որ ազատ խոսքի հանրահավաքների ազատության հետ մեկտեղ նաեւ պատասխանատվություններ կան եւ հասարակական կարգի պահպանման հարցն է իհարկե։ Ուրախալի էր տեսնել, որ ցուցարարները պատասխանատու վերաբերմունք էին ցուցաբերում, հարգանք էին հանդես բերում քաղաքի մյուս բնակիչների, կառավարության նկատմամբ։ Ընդհանուր առմամբ կառավարությունը իրավապահ ուժերը զսպվածություն հանդես բերեցին դեպքերին արձագանքելիս, սակայն հունիսի 22-ի գիշերը ոստիկանության գործողությունների հետ կապված արժանահավատ հաղորդումներ եղան, որ անհամաչափ ուժ է կիրառվել, որ լրագրողներն են նրանց թիրախում եղել։ Դա դեսպանությանը խորապես մտահոգեց։ Մենք հրապարակավ մեր մտահոգության մասին հայտնեցինք կառավարությանը, ոստիկանությանը։ Գոհացուցիչ էր այն հանգամանքը, որ միջադեպերից հետո հավաստիացումներ եղան, որ հետաքննություններ կանցկացվեն եւ մեղավորները կպատժվեն։ Նաեւ ուրախալի էր տեսնել, որ դրանից հետո զսպվածություն հանդես բերվեց եւ մարդիկ կարողացան իրենց խոսքի եւ հանրահավաքների ազատության իրավունքը իրացնել եւ մյուս կողմից էլ հնարավոր եղավ ապահովել հասարակական կարգը։ Ներշնչանք էր շատերի համար, որ երիտասարդները, տարբեր խմբերի քաղաքացիները հնչեղություն ունեցող հարցի շուրջ կարողացան համախմբվել, իրենց ձայնը բարձրացնել։ Ես կարծում եմ, որ կշարունակեն աշխատանքները, հետամուտ կլինեն, կառավարության հետ կաշխատեն սակագների բարձրացման այս հարցի հետ կապված հետագա զարգացումների, աուդիտի եւ այլնի համատեքստում։ Պարոն դեսպան,
խնդրեմ անդրադառնալ նաև միջազգային մամուլի արձագանքներին, քանի որ այդ ժամանակ փորձերավեց զուգահեռներ անցկացնել ուկրաինական Մայդանի հետ, բացի դրանից մեղավորների շարքում շրջանառվում էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների գործոնը, ինչ տեսակետներ կարտահայտեք։ Well, first let me say Իմ դիտարկումների իմ ընկալման համաձայն այս իրադարձությունները Մայդանի հետ ընդհանրապես եզրեր չունեն։ Չնայած երկուսն էլ վերաբերում էին քաղաքացիական մասնակցությանը, սակայն հայաստանյան իրադարձությունները շատ նեղ հարցի շուրջ էին կենտրոնացված, մինչդեռ Ուկրաինան ավելի լայն շրջանակ էր ընդգրկում։ Ազգաբնակչությունը իր մտահոգությունն էր հայտնում իր երկրի հետագա ընթացքի, երկրի ղեկավարության ընտրած ճանապարհի վերաբերյալ։ Ես գիտեմ, որ Հայաստանում բողոքի դուրս եկած մարդիկ որևէ օտար երկրյա կառավարության հրանգով չէին դուրս եկել։ Նրանք նվիրյալ քաղաքացիներ էին, ովքեր իրենց մտահոգությունն էին հայտնում։ Միջազգային այն լրատվամիջոցները, որոնք նման կարծիքներ էին հայտնում, թե այլ պետություններ, Միացյալ Նահանգներն էր ներգրավված, նրանք ուղղակի հայ ժողովրդին չեն ճանաչում և չեն պատկերացնում, որ հայ ժողովրդին հնարավոր չէ այդ կերպ ուղղորդել։ Եվ վերջին հարցս, պարոն դեսպան, առաջիկա Հայաստան և Ամերիկայի Միացյալ Նահանգներ այս երկու երկրների համագործակցությունը ինչպիսի համատեքստում կընթանա։ Ինչպես արդեն անդրադարձ կատարեցի, մեր համագործակցությունը, մեր գործընկերությունը ուղղված էր Հայաստանին, Հայաստանի կառավարությանը, քաղաքացիական հասարակությանը աջակցություն ցուցաբերելուն, ուղղակի աջակցություն բարեփոխումների ուղղությամբ եւ այլ հարցերում։ Չնայած տնտեսական, իրավական ոլորտների բարեփոխումների անհրաժեշտությունը դեռևս կա, բայց մեր հարաբերությունները հասել են մի այնպիսի պահի, որ դրանք կարող են առաջնորդվել տնտեսական, առևտրային եւ ներդրումային համատեքստում։ Մենք փորձելու ենք աշխատել, որպեսզի տնտեսական դաշտում հնարավորություններ լինեն հայ-ամերիկացի գործարարների համար, ինչը կբխի մեր երկու երկրների ժողովուրդների շահերից։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք Շարավիվ ակումբում հրավիրել ենք Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան պարոն Գրիգ Նիլսին։ Այսօր այսքան, կնանալի։